Նովոսարդյան հոկտեմբերի 10-ին Հայաստանի Հանրապետության նախագահը ստորագրեց Եվրասիական տնտեսական միությանը միանալու մասին համապատասխան պայմանագիրը, թեև դա դեռ վերջնական փուլը չի համարվում, դեռևս պետք է բոլոր երկրները վավերացնեն այդ պայմանագիրը վերջնական առումով հետաքրքիր է, եթե ամփոփենք, ինչ տեղի ունեցավ այս 1 տարվա ընթացքում։ Հոկտեմբերի 10-ին էլ մենք ազատության հրապարակում ունեցանք հանրահավաք, որը մի շարք փորձագետեր կապում են հենց հոկտեմբերի 10-ին Միսկում կայանալիք ստորագրության հետ, ինչ էր այս ամենը, ներքաղաքական պահանջ, թելադրանք, ճնշում Մոսկվայի կողմից, թե ինչ։ Գտնում եմ, որ սեպտեմբերի 3-ից սկսած, եթե խոսքը գնում է Հայաստանի ներքին զարգացումներին, ապա ոչ մի էական բան տեղի չունեցավ, պաստորեն բողոք քիչ թե շատ լայն հանրային կամ քաղաքական դիմության մեր եվրասիական ինտեգրացման վերաբերյալ չեղավ, և իշխանությունը հետևողականորեն գնաց այն ճանապարով, որը հրճակվել էր Սերժ Սարգսյանի կողմից սեպտեմբերի 3-ին։ Զարգացումներ եղան երևի շատերի համար Հայաստանում անսպասելի այլ անդամ երկրների մոտ, մաքսային միության անդամ երկրների մոտ, որոնք շահագրգռված չեն ակնհայտորեն, որպեսզի Հայաստանը դառնա այդ միության անդամ, խոսքը առաջին հերթին Ղազախստանի և Բելարուսի մասին է, որտեվ եթե խոսքը գնա Ռուսաստանի մասին, ապա Ռուսաստանը կցանկանար, որպեսզի Եվրասիական միությունը ինչքան շատ անդամ ունենար, այդքան լավ, քանի որ դա իր համար հեղինակության, իմիջի և դաշնակիցներ ունենալու ապացույց հանդիսացող պրոցեսը։ Ղազախստանի, Բելարուսի դեպքում մենք տեսանք արդեն և մեր մամուլում, և տարբեր քննարկումներում շրջանառվող մի մոտեցման, որ այդ երկրներին ձեռնտու չէ, որպեսզի Եվրասիական միությունը դառնա աշխարհակաղակական միավոր։ Իրենք նախապես մտել էին մաքսային միության և նախաձեռնել էին Եվրասիական միության ձևավորումը որպես զուտ տնտեսական ծրագիր, տնտեսական ինտեգրացիոն գործընթաց, որը ինչ-որտեղ կարող էր նպաստել իրենց տարբեր տարատեսակ տնտեսական խնդիրների լուծմանը, առաջին հերթին դա Բելարուսն է, որը շատ մեծ չափով իր տնտեսական զարգացման առումով կապված է ռուսական նավթի և գազի հետ, շահագրգռված է հնարավորինս ակտիվ մտնել ռուսական շուկա, և այսօր դա Բելարուսի տնտեսական հաջողությունների հիմնական գործոնն է։ Երկրորդ հանգամանքը կապված Հայաստանի անդամակցության հետ, որը փաստորեն դարձնում էր միությունը նաև աշխարհակաղակական միավոր, քանի որ տնտեսական կապեր Հայաստանը ոչ Ղազախստանի, ոչ Բելարուսի հետ համարյա չունի, այսինքն շրջանառությունը մեր առևտրային 1%-ից էլ պակաս է այդ երկու երկրների հետ միասին վերծրած։ Եվ բացի այդ աշխարհակաղակական անցանկալի կարգավիճակից, որը ձեռք է բերում Եվրասիական միությունը Հայաստանին ներառելով, դա այն է, որ ակնհայտ էր այս ամիսների ընթացքում, որ Հայաստանը որոշումներ կայացնելու առումով կհետևի ուղղակի այն նույն գծին, ինչ իրականացնում է Ռուսաստանը, և առանց դրան էլ մաքսային միությունում Ռուսաստանը որոշում կայացնելու առումով բավականին մեծ կշիռ ուներ, և դա դժվարացնում էր Ղազախստանի և Բելարուսի գործը իրենց շահերի պաշտպանության առումով, եթե գումարվում է այստեղ նաև Հայաստանի կշիռը որոշումներ կայացնելու առումով, ինչքան էլ այն փոքր լինի, դա նշանակում է, որ Ռուսաստանը և Հայաստանը միասին համարյա ցանկացած որոշումներ կարող են անցկացնել Եվրասիական միությունում։ Դա մտահոգի չէր մյուս երկու գործընկերների նկատմամբ, և երրորդ կարևոր հանգամանքը դա այդ երկու երկրների սերտ համագործակցությունն է Ադրբեջանի հետ, և մենք շատ լավ գիտենք, որ Ադրբեջանը չի ցանկանում, որպեսզի Հայաստանը որևէ ինտեգրացիոն գործընթացում ներգրաված լինի, Ադրբեջանը շահագրգռված է Հայաստանի մեկուսացման մեջ, և բնականաբար, որպեսզի իրենց գործընկերոջ առջև լավ երևալ, և Ղազախստանի և Բելարուսի ներկայացուցիչները հարցը դրեցին արդեն Ղարաբաղի
որը մինչ այդ չէր շոշափվում, բայց միայն այս գառնանը արդեն մենք իմացանք, որ Ղազախստանի համար շատ կարևոր է, որպեսզի արձանագրվի, որ Հայաստանը մտնում է Մաքսային և Եվրասիական միություն առանց Ղարաբաղի. Հետագայում գտնում եմ, որ բավականին արդիական կդառնա նաև Մաքսակետի գոյության և աշխատանքի հարցը, այսինքն շատ բարդ քննարկումներ, շատ լուրջ հակասություններ են մեզ սպասում. Չգիտեմ այդ ուրեմն հակասությունները կազդեն մեր անդամակցությունը վավերացնող խորհրդարանների որոշումների վրա Ղազախստանի և Բելարուսի, բայց նույնիսկ եթե վավերացվի, հետագայում մենք դրա հետ կապված լուրջ խնդիրներ իմ կարծիքով ունենալու ենք։ Եվ ձեր երկրորդ հարցը կապված եռյակի հանրահավաքի հետ, այն ակնհայտորեն միտված չէր մեր Եվրասիական միությանը միանալու դեմ, բայց նաև այն, որ այն բոլորովին կապված չէր ստորագրման հետ, նույնպես երևի ճիշտ չի լինի ասել, ես կարծում եմ, որ եռյակի ներկայացուցիչները, որոնք փորձում են բոլոր փաստարկները, և դա բնական է ընդդիմության համար, բոլոր փաստարկները գտնեն քննադատելու Հայաստանի իշխանություններին, մատնացույց անելու այն ձախողումները, որ իշխանությունները ունեն, նրանք չէին բացառում, որ ստորագրությունը տեղի չի ունենա հոկտեմբերի 10-ին, և Հայաստանը հերթական անգամ կընկնի նվաստացրած գործընկերոջ կարգավիճակում, և եթե դա տեղի կունենար, այդ հանրակոյակը կարող էր բավականին լուրջ քաղաքական ենթատեքստ ունենալ, հերթական ձախողումն է, ուրեմն իշխանափոխությունը շատ արդիական հարց է։ Քանի որ ստորագրությունը տեղի ունեցավ, հանրահավաքի, դու գիտեք, հնչեղությունը այնքան մեծ չէր, ինչքան կարող էր լինել։ Պարոն Նավասարդյան, Մինսկում Նազարբայևը նշեց, որ մեր սահմանների հարցը լուծված է, թեև Մաքսակետի մասին կարծես բոլորը խուսափում են պաշտոնական մակարդակում խոսել, հետաքրքիր է այս պահին այս հարցը ինչ լուծում է ձեզ ստանալու։ Ինչպես և շատ հարցեր կապված Եվրասիական միության հետ, ինձ թվում է անորոշ է հարցը։ Ընդհանրապես պայմանագրային փաստաթղթային բազան Եվրասիական միության անհամեմատելի է այն բազայի հետ, որ ստեղծված էր 4 տարիների ընթացքում ասոցիացիան համաձայնագրի նախագծի հետ կապված, նույնիսկ եթե ծավալը վերցնենք, հա, այնտեղ 1000-ից ավելի էջ, այստեղ մոտավորապես 40 էջ, հա, դա խոսում է նրա մասին, որ շատ մանրամասներ, շատ կարևոր նրբություններ այստեղ ուղղակի արտացոլված չեն, և ի վերջո բավականին մեծ տարբերություն կա Մաքսային միության և Եվրասիական միության միջև, զուտ ինտեգրացիոն մեխանիզմների ծավալի հետ կապված։ Սակայն այն փաստաթուղթը, որը մշակվել էր Մաքսային միության անդամակցելու համար, ինքը ավտոմատ կերպով տեղափոխվեց Եվրասիական միություն միանալու ուրեմն պայմանագրի մեջ, այսինքն բավականին շատ հարցեր մնացին չլուսաբանված, չպայմանավորված, և դա ընդամենը արտացոլումն է այն քաղաքական մշակույթի, որը կա այդ եվրասիական տարածքում, որ ձեռքի կառավարում է տեղի ունենում, ոչ թե ամեն ինչի մասին պայմանավորվում են և ըստ պայմանավորվածությունների շարժվում են առաջ։ Այստեղ ցանկացած պահին կարող է անսպասելի որոշում կայացվել, անսպասելի մարտահրավեր ձևավորվել այս կամ այն երկրի համար, և Մաքսակետի հարցը այդ անորոշ հարցերի մեջ է մտնում, արդյոք լինելու է, թե չի լինելու, եթե լինելու է, արդյոք ֆորմալ է ուղղակի ինչ-որ ընթացակարգեր են այնտեղ լինելու, թե նորմալ գործող և պարտնյորների կողմից վերահսկվող Մաքսակետ է դա լինելու և ընդհանրապես սահման։ Այդ հարցերի պատասխանները մենք չունենք, տեսնենք ինչպիսի զարգացումներ տեղի կունենան, ինչպիսի խաղեր են գնում Ադրբեջան-Ռուսաստան հարաբերություններում, որոնք վերջին ժամանակներում բավականին ինտենսիվ են դարձել և հանդիպումների, և բանակցությունների առումով։ Հայաստան այստեղ ցավոք գտնվում է
զուտ դիտորդի դերում և լուրջ զարգացումներ տեղի են ունենում, բայց մենք ընդամենը սպասողական վիճակում ենք և շատ քիչ կամ ընդհանրապես լծակներ չունենք այդ պրոցեսների վրա ազդելու։ Գիտենք, որ նոյեմբեր ամսին Բրյուսելում պետք է հանդիպեն Եվրոպական միության և Հայաստանի պատվիրակությունները։ Ինչ եք դուք ակնկալում կամ ինչ հնարավորություն եք տեսնում, ինչ պետք է տեղի ունենա այդ հանդիպմանը, այսինքն Հայաստանը պետք է ներկայացնի իր պարտավորությունները Եվրասիական տնտեսական միությունում և իր առաջարկներով հանդես գա, թե Եվրոպական միությունը արդեն ունի որոշակի տեսլական Հայաստանի համար։ Եվրոպական միությունը ինձ թվում է ունի մի քանի տարբերակներ տեսլականների, բայց դա նրանք գտնվում են տեսական մակարդակի վրա, քանի որ ամեն ինչ կախված է նրանից, թե ինչին է պատրաստ Հայաստանը, ինչպիսի պարտավորություններ և կաշկանդող գործոններ կան մեր Եվրասիական միությունում անդամակցության առումով, իսկ ինչ կարող է քննարկվել մոտակա ամիսներին Եվրամիության հետ, դրանք երկու մակարդակի հարցեր են։ Առաջին մակարդակը դա բարձր մակարդակն է, պիտի փորձեն հստակեցնել, ինչպիսի ձևաչափ և բովանդակություն կարող են ունենալ հարաբերությունները ընդհանրապես մոտակա տարիների նկատմամբ։ Այսինքն ինչպես է կոչվելու Հայաստան-Եվրամիություն հարաբերությունները։ Դա գործընկերության և համագործակցության պայմանագրի նորոգումն է, թե արևելյան գործընկերության շրջանակներում ինչ որ նոր ֆորմատ կգտնվի Հայաստանի համար, որտեղ այն նախորդ ֆորմատը 6 երկրների ինքը կորցրել է իր արդիականությունը, անկախ նրանից արևելյան գործընկերություն կոչված նախաձեռնությունը այդ անունը կպահպանի թե ոչ, ըստ երևույթի կպահպանի, բայց բովանդակային առումով ինքը լիովին տարբերվելու է նրանից, ինչ ունենք մինչև Վիլնուսի գագաթնաժողովը։ Այսօր մենք ունենք 3 երկրներ, որոնք ստորագրել են ասոցիացիան համաձայնագիր և արդեն իրենց հետ հարաբերությունները չեն կարող նույնիսկ նման լինել մնացած 3 երկրների հետ։ Այդ մնացած 3 երկրների հետ էլ Ադրբեջան, Բելարուս, Հայաստան նույնպես նույն ձևաչափ դժվար թե գտնվի, ամեն մեկը իր առանձնահատկությունները ունի, Բելարուսը միութենական պետություն ունի Ռուսաստանի հետ և ընդհանրապես շատ ոլորտներում չի շարունակում համագործակցությունը Եվրամիության հետ, ասենք ժողովրդավարության, մարդու իրավունքների ոլորտներում այդ համագործակցությունը շատ սահմանապակ է, ավելի շատ տնտեսական, մոդեռնիզացիայի ոլորտներում։ Ադրբեջանը նույնպես հնարավորինս խոսափում է խոսել ժողովրդավարական բարեփոխումների մասին և էլի մոդեռնիզացիա արդիականացման մասին է խոսքը այդ ոլորտում ռազմահարության մասին Եվրամիության հետ։ Հայաստանը կարծես թե չի հրաժարվում քաղաքական բաղադրիչից, պատրաստ է շարունակել նույն ճանապարհով գնալ ժողովրդավարական սկզբունքների և մարդու իրավունքների ամրապնդման առումով, բայց ինչքանով ինքը ազատ է, ինչքանով ձեռքերը ազատ են, շատ դժվար է որոշել։ Այսինքն ֆորմատի և անունի հարց է, հա, Եվրամիություն, Հայաստան, հարաբերությունները ինչ անուն կկրեն։ Եվ երկրորդ մակարդակը ավելի պրակտիկ, դա Եվրամիության կողմից արդեն իսկ հատկացված բյուջեի աջակցությունն է, նա 4 տարիների ընթացքում 140-ից 170 միլիոն եվրո, որոշված են ոլորտները, դա մասնավոր սեկտորի զարգացում, արդարադատության ոլորտում բարեփոխումներ և կառավարման համակարգում բարեփոխումներ, բայց որոշված չի ինչպիսի ակցենտներ են դրվելու այդ ոլորտներում և ինչպես է իրականացվելու մոնիտորինգը համապատասխան պարտավորությունների կատարման առումով։ Քանի որ Եվրամիության և Հայաստանի միջև իրավականորեն կաշկանդող փաստաթուղթ այսօր գործող գոյություն չունի, եթե լիներ ասոցիացիան համաձայնագիրը, պարզ կլներ,
թե ինչպիսի իրավական առումով պարտավորություններ ունեն իրար նկատմամբ այդ երկու երկրները, եւ այնտեղ ամեն ինչ գրված կլներ, բացատրված կլներ։ Քանի որ այդ կարգի փաստաթուղթ չկա, ապա նաեւ շատ դժվար է որոշել, իսկ ինչն է ստիպելու, ասենք, Հայաստանին կատարել այն բոլոր պարտավորությունները Եվրամիության արխիվ, եւ ինչ լծակներ կունենա Եվրամիությունը ազդելու, որպեսզի այդ պարտավորությունները Հայաստանը կատարի։ Քանի որ այդ սկզբունքը ավելինի դիմաց պահպանվում է արևելյան գործընկերության շրջանակներում, այսինքն այն կիրառվելու է նաև Հայաստանի դեպքում, բայց մեխանիզմը ապահովման այդ սկզբունքի ինքը գոյություն չունի։ Այսինքն այդ հարցերն էլ պիտի հստակ քննարկվեն պրակտիկ առումով։ Ցավոք ես չեմ տեսնում լուրջ հեռանկարներ այն առաջին բարձր մակարդակի հարցերի լուծման, քանի որ, ինչպես խոսեցինք, շատ անորոշ է, բայց նաև որոշել ինչպես է կոչվելու Եվրամիություն-Հայաստան հարաբերությունը, նույնիսկ այստեղ ես կասկածում եմ, որ Հայաստանը ունի հստակ պատասխան մի քանի տարբերակներին, որ կարող են առաջարկվել Եվրամիության կողմից։ Երկրորդ մակարդակի հարցերը միգուցե կարող են լուծվել, որպեսզի այդ ֆինանսավորումը, այդ բյուջեի աջակցությունը ի վերջո սկսի աշխատել։ Այստեղ ես ինչքան հասկանում եմ, ավելի հեռու են գնացել եւ ավելի են մոտեցել ինչ-որ լուծումներին երկու կողմերը, այսինքն հույսեր կան, որ գոնե մինչեւ տարվա վերջ այնտեղ հստակություն կմտցվի։ Վստահություն չկա, բայց հույսեր կան։ Դա այն փաստաթուղթն է, որը այդքան կախված չի, ասենք, Հայաստանի անդամակցությունից Եվրասիական միության մեջ եւ համապատասխան կարգավիճակի Հայաստանի այնտեղ։ Սա ավելի շատ տեխնիկական պրակտիկ հարց է, չնայած պարզ է, որ այստեղ էլ մենք լրիվ ազատության ընտրության ազատության վիճակում չենք։